Արցախի հանրապետության ազգային վիճակագրական ծառայությունը յուրաքանչյուր ամսվա 1-ին հաշվարկում է նվազագույն սպառողական եւ բարենային զամբյուղների արժեքները, հիմքում ունենալով բժշկական նորմերն ու տվյալ ամսվա 1-ի դրությամբ ընթացիկ միջին գները։ Նվազագույն բարենային զամբյուղի մեջ ընդգրկված է 11 ապրանքախումբ օրական էներգետիկայով եւ սպառման նորմայով։ Ընթացիկ ամսվա 1-ի դրությամբ Արցախի հանրապետության ազգային վիճակագրության ծառայության տվյալներով նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը կազմել է 81.400 դրամ, իսկ նվազագույն բարենային զամբյուղը 41.000 դրամ։ Ցուցանիշը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ աճել է 13.8%-ով, նախորդ ամսվա նկատմամբ նվազել է 1%-ով։ Աճը պայմանավորված է շրջափակմամբ եւ մի շարք ապրանքախմբերում արձանագրված աճով։ Ամենաբարձր աճը արձանագրվել է ընդեղեն ապրանքախմբում, իսկ ամենացածրը Կաթում, կապված տեղական արտադրության հետ։ Ըստ ապրանքախմբերի, ընդեղենում աճը կազմել է 81%, մարգարինում 55%, բանրում 44.3%, մսամթերքում 35.9%, կարտոֆիլում 21.2%, մրգում 13.1% և կաթում 11.5%։ Գնային փոփոխություններն իրենց հերթին բերել են սպառողական գների ինդեքսի էական աճի։ Ընթացիկ տարվա առաջին երամսյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ սպառողական գների ինդեքսը կազմել է 7%։ 2023 թվականի մարտին սպառողական գների ինդեքսը 2022 թվականի մարտի համեմատ այն կազմել է 17%, ընդ որում սննդամթերք և ոչ ալկոհոլային խմիչքների ապրանքախմբում 17.6%։ Վիճակագիրները շեշտում են, որ վերջին 10 տարվա ընթացքում սպառողական գների ինդեքսի նման աճ չի արձանագրվել։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։